Արդեն իրա նպատակին ասած, որ
Ես գիտեք, ես խոսք ուղարկի չեմ, ես զայրացած եմ վերին աստիճանի, խոսք չեմ գտնում, Յանիսնայով, եթե ժողովրդին կարելի է կոչ անել, փախեք ժողովուրդ ես երկրից, ով ոնց կարող է, թող փախնի ես տեղից, նաստոլկը նի զաշիշոն եմ սիբյա չուստով Ահավոր, ոնց կարելի այդ, ես ես ինչ ետով, բիսպրից եմ վարշե Յանիսնայով շտո է դատարով։ Կներեք, հուզված եմ, չեմ կարող, պետք չի մանուր ասկարը։ Հարգելիս, ոչ, ես դա չեմ ապացությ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  Չեն հրել, ուղղակի վերակարգ եկավ կանեց, մի քիչ նեղված կառաջացավ, դուք հետ գնացիք։ Ես հիմա դադարեցված, ինչ միջոցառում էր ներակություն, ինչ միջոցառում էր։ Չգիտեմ։ Նույն բաները ասում ենք մաշտոցի կուրակում, տեսակ, որ իրական ես հաց ստացավ, ես ինչ է տարբեր, կյանքում որ հիման տարբեր բաներ չէ, ամենի չախախար կա։ Հրձականքը ձեր կողմի քայլի։ Եղավ, ձեր կողմը որն է։ Ինձ համար կողմ չկա, ինձ համար կա պետություն, կա օրենք, ու ես էլ օրինապահեմ, կանգնել եմ, որ օրենքը նորմալ աշխատի։ Եղավ։ Միշտ ցարինը, որ դուք այսեն ժողովրդի դիմացեք։ Հա բաթեն, ծա Այդ ես եմ հանգիս կանգրել եմ, հետ էրետ խոսում եմ, ինչպը, շատ բան է, ոստիկանական գործարույթներ դա կանեմ, բայց չեմ անում, այդ դու կադրեր չեք նարում, հարգելի լրագրողն է, չեք տենում ինչ ակատարվում, լավելի, լավելի, լավ Ով եք դու։ Հաքացի եմ։ Չէ, դուք մասնագիտությամբ ով եք։ Ես Հայաստանի հարավում բանաստեղծ եմ։ Բանաստեղծ եք։ Եվ լրագրող եք։ Ոչ, բանաստեղծ, ընդհանուր։ Դե ձեր բանաստեղծություններով կոչ արեք, գրեք, մարդկանց բարիություն սերմանեք, որ սիրեն մերձավորին, որ քրիստոնեական արժեքներ ունենան, հարգեն, որ ես խաչը կախելուց բացի քրիստոնեությունը որպես ուսմունք ընդունեն, որ հարևանին չտանակարեն, բարեկամին չ Դուք ասում եք ես երկրի համար եմ պայքարում, երկիր առանց քաղաքացիների։ Երկրի համար չեմ պահ, պետության ժողովրդի համար, օրենքի համար։